Ազգագրական փառատոնին ընթերաճ արտուտիկները հատիկ կեղենից պատրաստեցին ճակտոցներ։ Արտուտիկները բնատեխնիկական ստուգատեստի ընթացքում փուչիկով կատարեցին մի շարք փորձեր, ձեզ ենք ներկայացնում սովորողների կատարած աշխատանքները։ Կարծում եմ ջրոդի այս փուչիկը չի պայթի, կպայթի միայն այն ժամանակ, երբ որ մեջի ջուրը տաքանա։ Ազգային ծիսական խաղերի ստուգատեսի ընթացքում արտուտիկները խաղացին մի շարք ազգային խաղեր, տարբեր ընկուզախաղեր, փչացած հեռախոս, կարմիր կոճակ։ Վիկ, ինչ են ասել։ Փչացած տարը։ Ակսել, իսկ դու ինչ էիր ասել։ Օլլանդական բանիչ։ Ստեսություն, մինչ նոր հանդիպում։